Enzima çok iyi oruz gerizmanı inu nere uçun kıtırı. Çok iyi. Oçin camanak yettuk. Kısa oraya gün sargel. Et camanak açıga. Fosti kalın. Եթե սիրում ես Սառային, պետք է ուրախ լինես իր համար։ Իսկ կներես, ի՞նչ կարգի ուրախ։ Կարող եմ մի հատ էլ դեմը չոքեմ, ասեմ շնորհակալություն։ Ես քան մոտ ենք եղել իրար, չենք իմացել։ Ես երեխուն տարել եմ հիվանդանոց, շատ լավ եմ արել ու շատ ճիշտ եմ արել, ոնց նպատակը համար գտել եմ, այնպես էլ արել եմ, հեղավ։ Ես արդեն երկրորդ անգամը դու ինձ դավաճանում ես, չնայած երբ հիշում եմ դու ում աղջիկն ես, ամեն ինչ ընկնում է իր տեղը։ Սա գիտեն աշխարհի բոլոր իրավունքներն իրանցն է, ոնց ուզեն կվերաբերվեն հետս։ Հիմա նոր հասկանում եմ ինչի էին ամբողջ ընտանիքում ինձ ատում։ Ես այսքան ժամանակ խաբված եմ եղել, խաղալիք եմ եղել իրանց ձեռքերում։ Անհասցե ծնվածները այսօր Armenia TV-ի եթերում։